48 համյա Գայանե Ենոքյանն արդեն մի քանի տարի է, ինչ ապրում է ներկայիս Կողակցի Կարապետ Հովանիսյանի հետ, ամուսնու հայրական տանը։ Գայանը չէլ էր, ես այսքան բան չի անի, Գայանի ցավը տանեմ, հուս, պրամ, գալում եմ Գայանիս Կողա։ Առաջին ամուսնուց բաժանվելով Գայանեն դստեր հետ մնաց մենակ, նրանցից երես թեկեցին նույնիսկ հարազատները, մայրը և եղբայրը։ Հարազատես իմ հետ չեն խոսում, իմ ծնողները, իմ մայրը իմ հետ չի խոսում, ես երկար տարիներ իրանց հետ կապ չունեմ։ Գայանեի քանդուքարապ տանը ապրելու պատճառների, դստեր հեռու լինելու, առողջական վիճակի ու վերջին Կողակցի մասին կխոսենք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Խորդու բորդ կյանքս, կիսաբաց լուսամուտներից ներս։ Առաջի ամուսնուս հետ, որ մնացել ենք, միշտ բարձով ենք մնացել, ու ինքը, որ ինձ ծեծում էր, անթատ խմում գալիս էր, ինձ ծեծում էր, դե ես էլ իվալի տաղջիկ, թոշակառու, երկրորդ կարգի, ինձի ասում էր, պտի դու հետ աշխատես, կամ էլ տնից դուրս պտի գնաս, երեխուն բեկալում ես, հելնում ես դուրս, ինձ հանում էր շպրտում դուրսը։ Ձեր ամուսին ընտանիք ունեցել է, մինչև ձեզ հանդիպել է։ Ունեցել է։ Երեխաներ։ Ունի, երեխաներ ունեցել են, երեխաներ իրանից հեռու են, մեր հետ կապ չունեն, մենք իրանց հետ կապ չունենք, դե ես իրեն երրորդ կինն եմ, երրորդն ասեց ինքը։ Բայց փորձել եք դուք թեկուզ, ձեր Կողակից նա հետաքրքիր չի, քանի երեխա ունի, 6 թե 7, հաշվել եք իր երեխաների։ 7 հատ է։ Իսկ երկրորդ կնոջից երեխա ունի։ Երկրորդից էլ ունի, առաջինից էլ ունի ինքը։ Այդ հանրագումարում է ստացվում 7 երեխաները։ Ընդհանուր առմամբ 7 երեխա։ Ընդհանուրում 7 երեխա է իրանը։ Դուք որևէ մեկ երեխայի տեսել եք։ Ես երկուսին տեսել եմ, իրա մոտ։ Այսինքն եկել են այցելության։ Երկուսը իրա մոտն են եղել, հետո թողը գնացել են։ Բոլոր երեխաները չափահաս են, արդեն չափահաս են, արդեն 35-ից բարձր են, արդեն 35 էլ կա, 30 էլ կա։ Տիկին Գայանե, իսկ ձեր ամուսինը խմիչքի հետ սեր ունի։ Այո, մի ունի, չէ՞։ Գուցե դա է պատճառը, որ երեխաները գնացել են, չեն ցանկացել համատեղ ապրեն, չեն կարողացել հոր խմելը։ Ինքը Բախտին շատ է խմել, շատ է խմել Բախտին։ Հիմա էլ արդեն ինքը որ մեծացել է, տարիքն առել է, էլ արդեն չի խմում ինքը։ Բայց առաջի ամուսնու դեպքում, ձեր ամուսնու դեպքում, որը էլի ասցիք, հա, բռնություններ, խմիչք եւ այլն, այս երկրորդի դեպքում խի ընտրեցիք, եթե նույն հեռանկարը կա։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ձեր ընտանիքի անդամները, ծնողները, եղբայրը, ինչու են հրաժարվել, ինչու են ձեզանից, ինչու են լարված հարաբերությունները։ Իմ ծնողների լարվածությունը ինձ մեղավորեին հանում, որ ես իմ ամուսնուցը խեմ բաժանվել, խեմ ես հելի թափառական ապրում, իրանք ասում էին, որ մնաս ամուսնու առաջ ամուսնու հետ ապրեիր, իրանք դեմ են եղել, ես երկրորդ ամուսնուս։ Մեր աղջիկը անգիտակցաբար ամուսնուց բաժանվավ, իրա երեխին հիվանդ էր։ Ինչքան ասեցինք չլսավ, ընկավ ուրիշ շրջապատ, մենք էլ տնից անենք ռադարին։ Օրինակ այդ տղեն այնքան աշխատող տղա էր, իմ աղջիկը վատակ, հան թե Փեսան։ Փեսան շատ լավ, շնորհքով, ձեռնում այն, ամեն ինչով լավ, ամուսին չի խմում, իմ ամուսին խմել է, մինչ էլ մահացել է, իր հերն է խմողել է, իր ամուսին խմող չի եղել։ Վատ շրջապատ ընկավ, ուրիշ կներս ***երի հետ ընկավ, վատ շրջապատ ընկավ, մարդին արդեն դուրս բանարեց, քթեց, ու մարդն եկել էր տնգաչուկ իմ տան մեջ, խնդրում եմ, աղաչում եմ Գայան ջան, խնդրում եմ, արի վարձի նման կպահեմ, դե դա որ ասում էր չշիկանում տակ, կեղտոտում է տակ, խմում է, անում է, դե իմ ամուսին մինչև վերջի կերտնել մի տարի հետ են ցարեց, հանիմ կծիմ դուս, մեր նա պտի պահեք, ամուսնացած ժամանակ մարդից որ բաժանվավ, իրանից դուս, ուրիշ աղջիկների հետ, ուրիշ տղաների հետ, ***քուցի հետ, տղաների հետ։
առաջ ամուսինը ինձ դավաճանել, անոր եմ ես իրան դավաճանել, ինքը տնից գնում էր։ Բայց շարունակում էիք համատեղ ապրել։ Համատեղ ապրում էի, բայց տեսա այն չերելում, ես արդեն իրան ասի դուք ու ճամփով գնա, ես իմ ճամփով։ Փաստորեն դավաճանել եք։ Ինքը առաջին ինքնա դավաճանել, ինքը Հիմա հերթականությունը չեմ հարցնում ովում է դավաճանել։ Էական չի, դուք դավաճանել եք ձեր ամուսնուն։ Հա, որովհետև ձեր ամուսինը դավաճանել է ձեզ։ Այո։ Ձեր մայրիկի համար դա անընդունելի էր։ Անընդունելի էր, դա ասում էր բայց իր այդ միանաս ապրես, ես էլ չուզեցի։ Մի անգամ եմ դավաճանել, ես երկրորդ ամուսնուս հետ որ գնացիմ հետ ապրելու, այդ վաղտեմ ես իրան բան արել։ Այսինքն շարունակում եք պնդել, որ ձեր երկրորդ տղամարդը միայն եղել է կարապետը։ Կարապետն է եղել։ Տիկին Գայանե, մի հատ ուզում եմ հասկանամ, էլի ինչի եք դավաճանել։ Ուզում եք մուրհ անեիք, հա, ասեիք, որ ես էլ կարող եմ այդ քայլը։ Ուզում եմ հասկանամ, ինչ էիք մտածում այդ պահին։ Ինձ ներող կլնեք, հազար անգամ կներեք։ Ինքը երկու աղջիկների հետ գալիս էր, իմ տան մեջ է վարձով, տան մեջ էր գալիք, հա, ասա, աղջիկների հետ գալիս էր, երկու հոգու աղջիկ էր եկալում, գալիս էր տանը, ինձ ասում էր կոֆեդի, հազդի թող աղջիկներն ուտեն, ես էլ իրանց հետ գնամ։ Ձեր լարաբարությունները աղջիկա հետ երբ են սկսվել, Տիկին Գայանե։ Ես արդեն 4 տարի, 5 տարի կլնի, որ լարվածեր իմ հետ։ Իմ հետ շատ կոպիտ էր ինքը խոսում, ու նաթեր գալին վրա։ Ես իրան շատ դժվարությամբ եմ պահել, մեծացրել, շատ ամեն ինչը իմ վրա է ելել է։ Կան մարդիկ, ովքեր չունեն հմտություն պահելու, բայց երբ որ հաշմանդամ երեխայի թոշակ ստանալու հարցը, բոլորը այդ հմտությունը ունեն բնազդաբար։ Ձեր երեխայի հաշմանդամության թոշակ ով է ստացել կամ ստանում։ Ես եմ ստանում։ Հիմա ստանում եք։ Այո։ Ձեր երեխան քանի տարեկան է։ 22 տարեկան։ Իսկ ինչի եք դուք չափահաս հաշմանդամի թոշակը ստանում։ Չափահաս, ինքը բան է գրել, ինձ տվել։ Ահա, ու այդ գումարը ինչ եք անում։ Այդ գումարը դե մենք ծախսում ենք մեր իր վրա էլ, մեր վրա էլ։ Ինչո՞ւ եք վրա ինչ եք ծախսում հաշմանդամի, հաշմանդամության թոշակը։ Իր վրա էլ։ Իր վրա լավություն եք անում, ծախսում եք ձեր վրա, այդ թոշակը ինչքան է։ Ինչ, իրանել եմ ստանում, իմնել եմ ստանում։ Ինչքան է թոշակը։ Իմնել, իրանել 25000։ 25000-ից 100 դրամ դուք իրավունք չունեք ձեր վրա ծախսելու։ Կա մեր տուն, աշխատում էր, լավ պահում էինք, իրանել, իրա երեխուն էլ։ Երեխեքի ձենը երեքա թորուն եմ, որտե հանեմ էդ երեխեքի ձեն։ Տելևիզոր միացնում նայում էին, ես դաշտ աշխատեմ, կամ ես ձենի տակ ոնց քնեմ, աղջի ջան ասի, բայց ես երեխեքին ու տանեմ, հա, դե յոլաչ կնած, մի հետն էլ յոլաչ կնած, սիմպաս տղես եմ ես տուս։ Երորդ փողոցի վրա մեր սեփական տուն, կարոյի տուն, հետա է ապրում։ Մեր բրի իրան նման թափթփուկա, լավերին չի եթում, աչք տալիս է թափթփուկներ։ Մնար ես տե աշխատեր ապրեր, մի անկյուն, վարձով էր պարանք, վարձի դուր, մեզանից դուս իր հետ տուն փոխեց։ Աղջիկ ջան, խի ես էդ ինձ անում, ստեի ծնդա, ինդեի ծնդա, ոնց որ ինձ շրջի ներկայիս կյանքի ստեղյակ չեն, գիտենք, որ ին էլ ասելով էդ կարոյի տունն ա մնում, չգիտենք, ինքը որ նորմալ նստեր, որպես կին արմատ, կշպեիք, բայց որ էլավ գնացու հետ այդ թափթփուկների հետ ման եկա, մենք հիասցավանք, ինչի, մենք նամուսով աբուրով ընտանիք ենք։ Խի մեկը մեր մասին ուրիշ բան ասի, մեր աղջկա մասին։ Թորներ չի գալ, դե որ մեր հետ չգա, թորը կգա։ Հիմա, որ ելելա, տարբեր մարդի հետ։ Առաջ ամուսնությունից հետո իր ամուսնուն թողեց, գնաց միացավ այդ կարոյի, որ ասում է, այդ կարոյի հետ, չգիտեմ ով է իր հետ ծանոթացվել, շփվել են իրար հետ, Իգրին կռվել է, թե ինչ արել, թե ոնց արել, որ բաժանվի, հետա միանա կարոյի։ Կարոյի հետ մոտ մի տարի, մի տարու կես ապրելուց հետո հետը կռվա, նորից իրանից բաժանվա, հելավ գնաց Բասալ Գեչար։ Երևի մի տարի ինձ էա մնացել, ես էլ եմ գնացել դա որ աշխատելու։ Ինքը Բանգլադեշում է եղել, ինչ որ կոֆե ծախելուց է, այդ բուտկեքն է աշխատելուց եղել, Գայանը։ Այդ տան տերան դե իրան տեսել է, խոսացել են, իրան վեկալը տարել են իր ասմով։ Ընդ մարդ կար, գնացել է միան Արմեն էր անունը, նոյեմբերյան տղա էր,
գնացել է միանա իրա որպես կին, ընդը իրար հետ ապրեի։ Ես է գնացին դե, ես թող եկա 2-3 ամիս հետո իմ հետևից փետրվար ամիսն է, մարտ ամիսն է, եկավ չէ թողում, մերը սա, ընձի խնդրե, տղա ջան, թող, ասեցի, եկել ես, եթե նորմալ մնալու ես, ընդունում եմ, ինչ, հազար անգամ կներեք, իշ կերել ես, մնա, 2 ամիս հետո, հելավ գնաց, դե, կոմոր քու գլխ, նորեցան է գնացը, միացել է կարողին։ Գանը, ձեզ կարող եմ մի բան խնդրել։ Ի վերջո կարող եք, դուք ձեր համար անկեղծ լինել։ Դուք ինքները չեք ընդունում այն ամենը, ինչ ձեզ հետ եղել է կյանքի հետ խորթու բորդ ճանապարհներին, և դուք ինքներդ բարձրաձայնելով փորձում եք պատմությունը պարզապես փոխել առաջին հերթին ձեզ համար։ Սևագիր չի կյանքը, ցավոք սրտի, որ դուք հնարավորություն ունենաք հիմա մաքրագրելու։ Ձեզ համար ամենակարևոր բանը պիտի լինի ձեր դուստրը, որի շուրջ պիտի կենտրոնացնեք ուշադրությունը, այդ թվում նաև այն տղամարդու, ով կարծում է, որ ձեր աղջիկը շատ կարևոր է նաև իր կյանքում։ Մեզանից հասանելի օգնությունը ես խոստանում եմ, որ դուք կունենաք, բայց դա թե ինչպես կտնորինեք ու ինչպես դա կփոխի ձեր կյանքը, ժամանակը ցույց կտա։ Այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, և իհարկե ցանկության դեպքում խնդրում եմ, արձագանքեք օգնելու համար այս ընտանիքին։ Կհանդիպենք, ցտեսություն։